ձեզ շատ ուրախ եմ այսօրվա առիթի համար եւ ինչպես ասել եմ իմ դասախոսության վերնագիրը հետեւյալն է Հայաստանի Հանրապետության սոցիալ հոգեբանությունը նախ անդրադառնամ թե ինչ նկատի ունեմ եւ ինչ է սոցիալ հոգեբանությունը ես իհարկե ոլորտի մասնակել չեմ ոչ սոցիալական ոչ էլ հոգեբանական դրա համար ինչ որ առումով այս վերնագիրն էլ պայմանական է որովհետեւ հասկանալի է որ թեմայի մասին խոսելիս ես ավելի շատ նկատի եմ ունենալու կամ փորձելու եմ վարկած կամ վարկածներ առաջադրել թե ինչ իրադարձություններ ինչ հոգեբանական process-ներ են հարուցել մեր պետական գիտակցության մեջ որոնք արտահայտվում են ամենատարբեր ձևերով եւ ինչ ձևերով են արտահայտվել եւ ինչ ձևերում են արտահայտվում եւ որն է դրա արդյունքը կամ հետևանքը ընդհանրապես սոցիալ հոգեբանություն ասելով նկատի են ունենում հանրության ընդհանուր առմամբ կամ հանրության տարբեր շերտերի գործողությունների հոգեբանական սոցիալական եւ հոգեբանական տրամաբանությունը որոնք ոչ թե պատմում են տեղի ունեցող իրադարձությունների մասին այլ բացատրում են տեղի ունեցող իրադարձությունների հոգեբանական կապը այլ իրադարձությունների հետ եւ իհարկե հենց իմ դասախոսության վերնագրի պայմանականությունը հենց սրանում է արտահայտվում որովհետեւ ես ասում եմ Հայաստանի Հանրապետության սոցիալ հոգեբանությունը ոչ թե խոսքը իրականում այդքան էլ ճշգրիտ չի լինի ասել որ մարդկանց խմբի մասին է պայմանականորեն ժողովրդի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ թեման դրա հետ եւ առնչվում է եւ բայց չի ներառում։ Մյուս կողմից էլ Հայաստանի Հանրապետությունը ինչպես կարող է սոցիալ հոգեբանություն ունենալ։ Իրականում ես սա նշում եմ այս պայմանականությունները, որպեսզի պարզ լինի, որ այս վերնագիրը ավելի շատ հնարավորություն է ստեղծում դիտարկել մի այնպիսի հարցություն, որը գուցե մինչև այժմ դիտարկված էլ չէ։ Չնայած ասածս երևի մի քիչ հավակնոտ կհնչի, բայց այնուամենայնիվ։ Եվ հետևաբար ես ուզում եմ խոսել այն գործոնների մասին, որոնք իմ կարծիքով շատ էական եւ շատ մեծ ազդեցություն են ունեցել այն process-ների վրա, որոնք եղել են Հայաստանի Հանրապետության ստեղծման առաջին օրերից կամ որոնք նույնիսկ գոյություն են ունեցել Հայաստանի Հանրապետության ստեղծման նախընթաց շրջանում եւ ազդել են պետության ձևավորման մեր պատկերացումների վրա, իհարկե ամենևին էլ չփորձելով հիմնավորել, որ դա միակ գործոնն է։ Պարզապես ես կարծում եմ, որ այս գործոնը, որի մասին ես պիտի խոսեմ, մենք պետք է շատ լրջորեն ուսումնասիրենք եւ փորձենք հասկանալ, թե այդ գործոնի ամենօրյա ազդեցությունը մեր վարքի, մեր ընկալումների, մեր պատկերացումների վրա ինչպիսին է եւ այստեղ է, որ հարցի հոգեբանական կողմը շատ կարեւոր է դառնում։ Մեծ հաշվով, եթե ավելի պարզեցնեմ թեման, խոսքը հետեւյալի մասին է. ինչը, ինչպես, ով եւ ովքեր են կամա թե ակամա ձևավորել մեր այն մտածողությունը, որը հասունացել է 90-80-ականների վերջին եւ 90-ականների սկզբին եւ ձևավորել այն հոգեբանությունը եւ մտածողությունը, որը դրված է մեր գուցե պատկերացումների, ընկալումների հիմքում։ Այդ պատկերացումների եւ ընկալումների հիմքը եւ արմատները սոցիալ հոգեբանական այն process-ները, որոնք ազդել են մեր օսերվա վրա, բնականաբար նրանք չեն կարող, այսպես ասած, շատ կարճ եւ արագ ընթացք ունենալ։ Որտեւ էս էլ է շատ կարեւոր, նույնիսկ մեզնից յուրաքանչյուրի հոգեբանությունը ինքը չի ձևավորվում մի օրում, չի ձևավորվում մի իրադարձությամ բերումով, չի ինքը շատ բարդ process-ներ է անցնում, բայց ելի եմ ասում, ես չեմ հավակնում հոգեբանի տեսակետից նայեմ, ես ավելի շատ պիտի փորձեմ խոսել մեր քաղաքական, աշխարհքաղաքական եւ տարածաշրջանային ընկալումների հնարավոր հոգեբանական կողմի մասին եւ ես կարծում եմ, որ
այսօրվա մեր կամ անկախության շրջանի սոցիալ հոգեբանությունը ընկալելու եւ պատկերացնելու համար ակնհայտորեն մենք պետք է գնանք 20-րդ դարասկիզբ, իհարկե էս էլ է պայմանական, որովհետեւ այս նույն տրամաբանությունը զարգացնելու դեպքում մենք կարող ենք էլ հետ գնալ, ասենք գնալ 19-րդ դարի երկրորդ կես, 19-րդ դարի առաջին կես, 18-րդ դար, այո, եւ նույնիսկ ավելի շուտ, որը նույնպես կարծում եմ շատ մեծ եւ կարեւոր իրադարձություն է տեղի ունեցել, որը երկարաժամկետ կտրվածքով ազդել է մեր հոգեբանության վրա, չէր կարող պարզապես չազդել, դա Շահ Աբասի կողմից կազմակերպված տեղահանություններ հայերի մեր այս տարածաշրջանից ըստ էության եւ ըստ մեր պատմագիտության տվյալների շուրջ 300 000 հայ տեղափոխվեց Հայաստանից Պարսկաստան եւ նրա մոտիվացիաները կապված էին սեփական պետությունը ուժեղացնելու անհրաժեշտության հետ։ Բայց իրականում իմ կարծիքով հենց մեր այսօրվա սոցիալ հոգեբանության մեջ շատ էական դեր է խաղում գաղթի հասկացությունը։ Ընդ որում մոտիվացիաները էական չեն տվյալ դեպքում, որովհետև գաղթեր եղել են ամենատարբեր մոտիվացիաներով, եղել են արտագաղթեր, եղել են ներգաղթեր, եւ եթե կարճ ձևակերպեմ, իմ եզրակացությունը այն է, որ այնուամենայնիվ գաղթը որպես երևույթ այն կարևորագույն գործոններից մեկն է, որը ազդեցություն է ունեցել մեր սոցիալ հոգեբանության վրա, որովհետև այսօր երբ շփվում ենք մարդկանց հետ եւ մեզնից յուրաքանչյուրի ծակման կամ առնվազն միջավայրում եւ շրջապատում կամ մարդիկ կամ պատմություններ, որոնք կապված են գաղթի հետ, ներգաղթի, արտագաղթի, եւ սա մի process է, որը կարծում եմ չէր կարող ազդեցություն չունենալ մեր Հայաստանի Հանրապետության սոցիալ հոգեբանության վրա։ Բայց այս առումով կարծում եմ առանցքային եւ անկյունաքարային նշանակություն ունի մեծ եղերնը, որովհետեւ դա մի իրադարձություն է, որը հնարավոր չի ջնջել մեր հիշողությունից, եւ դա մի ուրիշ թեմա է, բայց մենք այսօր հիշողության մասին չենք խոսում, հնարավոր չի ջնջել մեր հոգեբանությունից, որովհետև եթե հիշողությունը հետևյալն է, դու կարող ես, մենք ամեն օր չէ որ հիշում ենք դրա մասին, չէ՞, ամեն օր չէ որ մենք ասում ենք, այ այդտեղի է ունեցել այս իրադարձությունը, բայց մեր հոգեբանությունը, մեր ներսում այդ հոգեբանական ազդեցությունը եւ տպավորությունը աշխատում է ամենօրյա եւ ամեն վարկյանի ռեժիմով, եւ շատ դեպքերում մենք դա ոչ թե շատ դեպքերում, այլ մեծամասնամբ մենք դա կարող ենք եւ չհասկանալ։ Ինչու ենք մենք այսպես խոսում, ինչու ենք մենք այսպես արտահայտում, ինչու ենք մենք այսպես ընկալում, ինչու ենք մենք այսպես մտածում։ Մենք ամեն օր չէ՞ որ մեզ հարց ենք տալիս, իսկ ինչու ենք մենք այսպես արձագանքում որևէ իրադարձության։ Եվ ես կուզենայի այս խոսակցությունը սկսել հենց այդ կետից։ Եվ ուզում եմ կապը հիշենք, որ այնուամենայնիվ խոսքը Հայաստանի Հանրապետության սոցիալ հոգեբանության մասին է։ Եվ պիտի խոսեմ այն մասին, թե ինչպես է ձևավորվել Հայաստանի Հանրապետության սոցիալ հոգեբանությունը։ Եվ մեծ եղերնի հարուցած գաղթի հիմնական ուղություններից մեկը հասկանալիորեն ուղություններ դեպի Հայաստան, այն ժամանակ մենք ռուսական կայսրության տիրապետության ներքո էինք եւ Էջմիածինը որպես մեր հոգեվոր կենտրոն հիմնական ուղություններից մեկն էր, եւ հազարավոր գաղթականներ, հազարավոր որբ երեխաներ, նրանք եկան եւ ապաստանեցին Հայաստան։ Եվ մենք բոլորս դրա մասին շատ կարդացել ենք, գիտենք, տեղյակ ենք, եւ ես հիմա չեմ ուզում այդ process-ի մասին խոսել, իմ խնդիրն է պատկերացնել այն հոգեբանական ազդեցությունը, որ այդ իրադարձությունը թողել է այդ պահին այստեղ ապրող մարդկանց վրա, եւ պիտի պատկերացնենք նաեւ, որ բռնագաղթածների շատերը իրենք էլ շարունակելով ապրել Հայաստանում, իրենք էլ հասկանալիորեն կրկնակի ավելի շատ այդ հոգեբանական ազդեցությունների կրողներն են եղել։ Այսինքն դա տեղի է ունեցել մի իրադարձություն,
որտեղ հանդիպել են բռնագաղթի ենթարկվածները եւ մի կողմից եւ մյուս կողմից ովքեր մարդիկ, ովքեր դիմավորել են նրանց, ընդունել են, եւ ահա գաղթածների շոկը եւ ընդունողների շոկը հանդիպել, միահյուսվել եւ այդ եւ հաղթահարվել ինչ որ մի շրջանում եւ ձևավորվել է որոշակի հոգեբանություն։ Ես էլ եմ ասում, ես չեմ կարող ասել, այդ հոգեբանության նրբությունները չեն իմ այսօրվա դասախոսության թեման, այլ նրանց հնարավոր պոտենցիալ ազդեցությունը հանրային քաղաքական վարկու բարքի վրա։ Եվ այս պայմաններում է ձևավորվել, ահա, այս հոգեբանական պայմաններում է ձևավորվել նաև Հայաստանի առաջին հանրապետությունը, որտեղ բնականաբար այդ կոտորածների այն ժամանակ դեռևս հուշ չէր նույնիսկ, տպավորությունը կանխորոշել է շատ բաներ, կանխորոշել է հասկանալիորեն շատ բաներ, եւ դա այն մեծ իրադարձություններից մեկն էր, որը չէր կարող ուղղակի հոգեբանական ազդեցություն չունենալ մեր հանրության վրա, այն հանրության վրա, որ այստեղ գոյություն ուներ, եւ մյուս կողմից նաեւ չէր կարող որոշակի ազդեցություն չունենալ մարդկանց ընկալումների վրա։ Սա իմ առաջին արձանագրումն էր, բայց մյուս կողմից մենք պետք է նաև պատմական այդ պրոցեսը ընկալելիս արձանագրենք, որ Հայաստանի առաջին հանրապետությունը գոյություն ունեցավ ըստ էության 2 տարի, եւ 2 տարվա արդյունքներով Հայաստանի հանրապետության գոյությունը փաստացի վերացվեց Հայաստանի, այսպես ասած, բոլշևիկացման հետևանքով, եւ դա մի ժամանակաշրջան էր, որտեղ հանգամանքների բերումով տեղի ունեցավ Ռուսաստանի, խորթային Ռուսաստանի արդեն, հեղափոխական Ռուսաստանի եւ ըստ էության հեղափոխական Թուրքիայի մերձեցումը։ Եվ այդ մերձեցման պայմաններում էր, որ ստորագրվեց Մոսկվայի պայմանագիրը, որը նույնպես կարևոր իրադարձություն է եւ ազդեցություն պիտի ունենար Հայաստանի ժողովրդի հոգեբանության վրա, ինչ առումով, որ փոխվում էին կարգերը, հիշողությունը ընտեղ էր, այսինքն հիշողությունը եւ տպավորությունը թարմ էր, եւ Լենին-Աթաթուրք պայմանագրի պայմաններում ձևավորվող նոր հասարակարգը, որը այլևս ըստ էության ինտերնացիոնալիզմի տրամաբանության մեջ էր, այդ հասարակության պայմաններում եղեռնի տպավորության տակ գտնվող ժողովուրդը պիտի զրկված լիներ եւ ըստ էության զրկված էր այդ ցավը ինքնաարտահայտելու հնարավորությունից։ Այսինքն, երբ որ մենք ինչ որ մի շոկ ապրում ենք, շոկը հաղթահարելու եղանակներից մեկը հետեւյալն է, որ այդ տպավորությունը, այդ հոգեբանությունը, այդ ցավը արտահայտելու միջոցով է նաեւ հաղթահարվում։ Բայց նաև դա մի շրջան էր, դա խորթային միության ձևավորման շրջան էր, մեր տարածաշրջանում էլ հասկանալի չէր, թե ինչ էր տեղի ունենում, ձևավորում էր անդրֆեդերացիա եւ այլն, Հայաստանը որպես սուբյեկտ որտեղ էր, ինչ էր, ինչ կարգավիճակում, այսինքն տեղի էին ունենում խմորումներ, մյուս կողմից այդ խորթային քաղաքականությունը, որի տրամաբանության մեջ կար նաև Թուրքիայի հետ մերձեցումը եւ այդ բռնատիրական դարձող ամենօրյա հասարակության մեջ եւ պետության մեջ շատ բարդ էր եւ դժվար էր գտնել արտահայտչամիջոցներ, եւ ստացվեց այնպես, որ այդ ցավը, վերլուծելու, այդ ողբերգությունը վերլուծելու, հասկանալու, հասցեագրելու, նրա հետ ապրելու հնարավորությունները էականորեն սահմանափակվեցին։ Եվ սա հաջորդ գործոնն է, որ իմ կարծիքով շատ մեծ ազդեցություն պիտի ունեցած լիներ, չէր կարող ունեցած չլիներ մեր հոգեբանության վրա, մեր ժողովրդի հոգեբանության վրա, որովհետև եկեք պատկերացնենք երկրորդ փուլը, երբ որ տեղի է ունեցել մի իրադարձություն շոկային քեզ համար, եւ երբ որ ակնհայտորեն դրա հաղթահարելու ձևը, դրա հաղթահարելու տարբերակը այդ շոկի հետ առերեսվելն է, եւ հաջորդ պահին գալիս է դեֆակտո արգելքը այդ շոկի հետ առերեսվելու։ Պատկերացրեք,
դուք ունեք մի իրավիճակ, որը ձեզ ներսից տանջում է, բայց դուք որևէ մեկի հետ դրա մասին խոսելու, դա նկարի, բանաստեղծության կամ չգիտեմ, ինչ որ արտահայտչա ձևերով արտահայտելու կամ որպես հանրություն արտահայտելու հնարավորություն կամ չունեք, կամ ունեք սահմանափակ։ Մի քանի պատճառներով սահմանափակ, սահմանափակումներից մի մասի պատճառը կարող է լինել խորհրդային արդեն միության եւ Թուրքիայի շատ թե քիչ բարի դրացիական հարաբերությունները, մյուս մասը կարող է կապված լինել գաղափարախոսության հետ, որովհետև արդեն ձևավորվում է նոր հասարակություն, որտեղ կարևորը ոչ թե ազգային պատկանելություններ, այլ դասակարգային պատկանելությունը ձևավորվում է խորհրդային միության, արդեն պրակտիկ գաղափարախոսությունը ձևավորվում է պրոլետարիատի դիկտատուրան, եւ ահա սրանք իրադրություններ էին, որոնք հնարավորինս ճնշում էին այդ ցավի հետ առերեսվելու եւ առնչվելու Հայաստանի ժողովրդի հնարավորությունը։ Այսինքն ինչ որ ձևով այդ յետ շոկային շրջանում այդ ողբերգության հետ առերեսվելու, ես ուզում եմ մենք անընդհատ չմոռանանք, որ այդ ողբերգության հետ առերեսվելը կարևոր է այդ ողբերգությունը քեզ համար տանելի դարձնելը, որովհետև դու պետք է դա արտահայտես, որպեսզի նախ հասկանաս դա, այս էլ է շատ կարևոր։ Որովհետև պետքա, որովհետև ինքը ողբը դրա արտահայտությունը չի։ Այսինքն ինքը ողբը ողբերգության հետ առերեսվելու ձևերից մեկն է, բայց այնուամենայնիվ դրա հաղթարելու համար շատ կարևոր է, որ դու հասկանաս, թե ինչ է տեղի ունեցել քեզ հետ, եւ ինչու է տեղի ունեցել։ Իսկ դա շատ լուրջ, շատ բարդ աշխատանք է, որը այդ պայմաններում կարող է տեղի ունենալ գիտականորեն, հանրային քաղաքական կյանքում, բայց այնուամենայնիվ հանրային կյանքի որոշակի պայմաններում։ Երբ որ կա հանրային կյանք, որի օրակարգի մեջ այդ թեման չի մտնում, շատ դժվար է առերեսվել այդ թեմայի հետ, առնչվել, հարաբերվել այդ թեմայի հետ, եւ ահա այս մի բանից կոտորածի ողբերգությունը հաջորդում է կոտորածի փաստը վերլուծելու գլոբալ մեծ հաշվով անհնարինության ողբերգությունը, եւ ժողովուրդը, հանրույթը, եթե շատ պատկերավոր ասենք, տապակվում է ինքը իր յուղի մեջ, եւ սա մի գործոն է, որը իսկապես մեծագույն ազդեցություն պետքա ունեցած լինի մեր սոցիալ հոգեբանության վրա։ Այս իմաստով հաջորդ շրջանը, որը կարծում եմ շատ կարևոր է մեր քննարկումների տիրույթում, երկրորդ համաշխարհային պատերազմն է։ Երկրորդ համաշխարհային պատերազմը տեղի ունենում, որտեղ հայ ժողովուրդը 100 հազարավոր զոհեր է ունենում, բայց կարևոր է արձանագրել նաև հետևյալ մի հանգամանք։ Երբ որ խորհրդային միությունը հաղթող է դառնում պատերազմում, եւ երկրորդ համաշխարհային պատերազմում Լենինյան շրջանի ջերմությունը Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև վերանում է։ Վերանում է, որովհետեւ Թուրքիան իր պահվածքով այնուամենայնիվ Ռուսաստանում կամ խորհրդային միությունում կորցնում է իր երբեմնի ընկալումը, եւ երկրորդ համաշխարհայինում հաղթած պետությունը Ստալինի գլխավորությամբ ինչ հանգամանքների բերումով, ինչ պատճառներով էական չէ, ես դրա մասին չեմ ուզենա շատ խոսել, բայց կխոսեմ այն մասով, ինչ մասով դա առնչվում է մեր թեմայի հետ։ Ինքը մտածում է, որ շատ պատեհ առիթ է, որպեսզի ինքը մեծացնի, բարձրացնի խորհրդային միության ամբիցիաները նաև մեր տարածաշրջանում, եւ ինչ որ առումով պատերազմի ընթացքում ցուցաբերած ոչ միանշանակ պահվածքի համար պատժի Թուրքիային, եւ ստացվում է այնպես, որ Ստալինը կամ Ստալինի ղեկավարությամբ խորհրդային կառավարությունը որոշում է կայացնում, որ պետք է այնուամենայնիվ Թուրքիայի նկատմամբ տարածքային պահանջներ ձևակերպի։ Եվ բնականաբար դրա համար պետք է հիմնավորում, որովհետև ուղղակի հնարավոր չէ առավոտ վեր կենալ եւ ասել, որ ես տարածքային պահանջներ եմ ձևակերպում քո նկատմամբ,
Եվ հասկանալի է, որ այստեղ ամենահարմար տարբերակը եւ ամենահարմար հանգամանքը հասկանալիորեն հայերի հետ կապված խնդիրներն են եւ Ստալինը գոնե համենայն դեպս արխիվներում այդպես է ձևակերպված, ինքը ձևակերպում է, այսպես ասած, հայկական հողերի հարցը, ասելով, որ Թուրքիան պարտավոր է տարածքներ վերադարձնել։ Բայց այս քաղաքականությունը ընդամենը տարածքային պահանջ չէր միայն, եւ այս համատեքստում է, որ խորհրդային կառավարությունը ձևավորում է հայերի ներգաղթի քաղաքականություն աշխարհի այն երկրներից, բնականաբար, որտեղ կան հայեր։ Եվ 1946-ից 49 թվականները բազմաթիվ մեծ թվով հայեր, տարբեր գնահատական կան, 90,000, 100,000, 150,000 տեղափոխվում են արդեն խորհրդային Հայաստան, դրանք հիմնականում այն հայերն են, ովքեր ցեղասպանության մեծ եղեռնի հետևանքով տարբեր երկրներում էին ապաստանել, Լիբանան, Եգիպտոս, Ֆրանսիա, նույնիսկ Միացյալ Նահանգներից են եղել ներգաղթյալներ դեպի Հայաստան։ Այս կետը նշանավորում է խորհրդային միության և Թուրքիայի հարաբերությունների բավական բարդ մի շրջան։ Եվ բնականաբար խորհրդային կառավարությունը մտածում էր նաև Թուրքիայի հետ կապված քաղաքականությունը բազմաշերտ կառուցել և կազմակերպել, և այդ կառուցման գործում, ինչպես տեսանք, Թուրքիայի դեմ քաղաքականության կառուցման գործում, իհարկե, հայկական գործոնը այն կարևոր թեմաներից էր, որը խորհրդային միությունը պիտի օգտագործեր կամ խորհրդային միությունը պիտի դներ իր ասելիքի լեգիտիմությունը հիմնավորելու համար։ Եվ այս ժամանակաշրջանից շատ հետաքրքիր պրոցես է տեղի ունենում խորհրդային միության քաղաքականության, տարածաշրջանային քաղաքականության և խորհրդային Հայաստանի հարաբերություններում, եթե կարելի է այդպես ասել, շատ պայմանականորեն կարելի է այդպես ասել, որովհետև խորհրդային Հայաստանը իրականում խորհրդային միության մաս էր և ինքնուրույնություն հասկանալիորեն չուներ, դա պայմանականորեն կարելի է անվանել ինքնավարություն, բայց խորհրդային Հայաստանը և խորհրդային Հայաստանի սոցիալ հոգեբանությունը շատ կարևոր է դառնում խորհրդային միության համար, որովհետև Հայաստանում ձևավորված սոցիալ հոգեբանությունը կարող էր դառնալ այն հենքը, որի վրա խորհրդային միությունը վարեր իր տարածաշրջանային քաղաքականությունը։ Եվ այստեղ տեսնում ենք հետևյալ մի պրոցեսը, շատ կարևոր է արձանագրել, և սա ոչ մի դեպքում չի կարելի բաց թողել, որ այն պահից, երբ համենայն դեպս վիճակագրորեն այդ պահից մենք կարող ենք ֆիքսել, իրականում պրոցեսները ավելի վաղ կարող էին սկսել և մեծ հավանականությամբ հենց այդպես էլ տեղի ունեցել, այն պահից, երբ խորհրդային միությունը որոշակի վերապահումներ է արտահայտում Թուրքիայի նկատմամբ, բնականաբար ինչ է տեղի ունենում, տեղի է ունենում Թուրքիայի և Արևմուտքի և մասնավորապես Երկրորդ համաշխարհային պատերազմում հաղթած մյուս տերության Ամերիկայի Միացյալ Նահանգների մերձեցումը։ Եվ այս կետից սկսած 1946 թվականից, հեսա կտեսնենք միջև որ կետը, մենք տեսնում ենք շատ հետաքրքիր զուգահեռ պրոցեսներ։ 1949 թվականին ստեղծվում է ՆԱՏՕ-ն, այս զուգահեռները ընդ որում պետք է ամեն ինչը, նույնիսկ եթե շատ ճշգրիտ համընկումներ կան, իրանց մեջ որոշակի պայմանականություններ կան, որովհետև ուզում եմ հիշեցնել, որ մեր խնդիրը ոչ թե պատմական իրադարձությունները քննելն է, այսինքն նրանց ժամանակագրությունը ճշգրիտ ֆիքսելը, որ ինչը եւ այլն, այլ նրանց հնարավոր ազդեցությունը մեր սոցիալ հոգեբանության վրա։ Դրա համար ես նկատի ունեմ, ես պատմության մասին չեմ խոսում, այսինքն ես պատմական զուգահեռների եւ կապերի մասին չեմ խոսում, ես ուղղակի իրադարձություններ եմ թվարկում
որոնք մեզ համար կարևոր են միայն եւ միայն մեր սոցիալ հոգեբանությունը կամ Հայաստանի Հանրապետության սոցիալ հոգեբանությունը ձևակերպելու առումով։ Եվ իմ ասածի մեջ շատ դեպքերում կապերը ոչ թե ուղի են, այլ սիմվոլիկ են։ 1949 թվականին ձևավորվում է ՆԱՏՕ-ն, հյուսիս Ատլանտյան դաշինքը, եւ 1946-ից 49 թիվը տեղի է ունենում հայերի ներգաղթը Սփյուռքից, հայերի ներգաղթը դեպի խորհրդային Հայաստան, եւ ես ուզում եմ այս պրոցեսի սոցիալ հոգեբանությունն էլ դիտարկենք, որովհետեւ պատկերացրեք, այդքան մեծ թվով հայեր գալիս են Սփյուռքի տարբեր համայնքներից, որտեղի միջայլոց մեծ եղերնի հետ առնչվելու արգելքներ կամ սահմանափակումներ մեծ հաշվով չկային։ Այսինքն, ես ուզում եմ այս տարբերությունը մենք ճիշտ գնահատենք, որովհետև խորհրդային միությունում այդ սահմանափակումները կային եւ շատ էական էին կապված երկու հանգամանքի հետ, ասի մեկը խորհրդային միություն Թուրքիա հարաբերությունների առանձնահատկությունների հետ, մյուսը խորհրդային միության էության հետ, որովհետև այսպես ասած ազգային կամ նացիոնալիստական իրենց մեկնաբանմամբ հարցերի քննարկումը ինքը գաղափարական բախում ուներ խորհրդային միության հետ, որովհետև խորհրդային միությունը մի տեղ էր, որտեղ ազգերը պետք է ներդաշնակ ապրեին եւ իրենք ոչ թե որպես ազգեր պետք է ապրեին, կամ առնվազն ազգային պատկանելությունը չէր առանցքը ինքնագիտակցության, այլ դասակարգային պատկերացումը, եւ հետեւաբար բոլոր այն թեմաները, որոնք կարող էին այս ինտերնացիոնալ ներդաշնակությունը խախտել, դրանք որոշակի վտանգ էին պարունակում իրենց մեջ։ Եվ ահա գալիս են 100,000 եւ ավելի մարդիկ, ովքեր ում համար այդ սահմանափակումները չի եղել, եւ այդ հիշողությունները եւ այդ ավանդույթը նրանց մեջ ավելի թարմ է, եւ նրանք գալիս են Հայաստան իրենց հետ բերելով եւ նրանց գալը, նրանց մուտքը խորհրդային Հայաստանի հասարակություն բերում է ցավի նոր հիշողություններ խորհրդային Հայաստանի հանրության շրջանում, եւ մի պայմաններում երբ որ այնուամենայնիվ խորհրդային միության քաղաքականության այդ արտաքին քաղաքականության հետ այդ հիշողությունները որոշակի առնչություններ ունեին։ Ես ուզում եմ, որ մենք չշփոթենք, որովհետեւ ներգաղթի շրջանում նույնպես խորհրդային միությունը խորհրդային միություն էր, որտեղ մտածել կարելի էր այնքանով եւ այնպես, ինչքան դա թույլատրելի էր, որովհետեւ շատ ներգաղթյալներ իրենք միանգամից հայտնվում էին Սիբիրում, հենց գուցե սխալ նախադասություններ ձևակերպելու, սխալ մտքեր արտահայտելու համար։ Էլի եմ ասում, շատ կարևոր է, որ մենք այս նրբությունների վրա կենտրոնանալը մեր խնդիրը չէ, մեր խնդիրը ընդհանուր այս պատկերը նկարագրելն է առանց բոլոր մանրամասները ընդգծելու։ Եվ ահա տեղի է ունենում մեծ եղեռնից մազապուրց երկու հայության հանդիպումը խորհրդային Հայաստանում երրորդ հայության հետ, արդեն տեղի հայերի հետ, բայց հասկանալիորեն նաև տեղի հայությունն էլ իր ներսում գաղթականներին դիմավորելու բերումով իր ներսում նույնպես կրում է այդ ծանր շոկային տպավորությունը, արդեն ընդունող կողմի ողբերգությունը, եւ սա մի գործոն է, որը չէր կարող ազդեցություն չունենալ մեր սոցիալ հոգեբանության վրա արդեն խորհրդային միության տրամաբանության պայմաններում։ Եվ սա այս հանդիպումը, այս խոսակցությունը տեղի է ունենում մի պայմաններում, երբ որ էլի ասում եմ, սրվում է սովետական միություն արևմուտք հարաբերություններն են սրվում, եւ խորհրդային միություն, սովետական միություն արևմուտք հարաբերությունների ֆոնին սրվում են խորհրդային միություն Թուրքիա հարաբերությունները, եւ 1952 թվականին Թուրքիան նույնպես դառնում է ՆԱՏՕ-ի, այսինքն Հյուսիսատլանտյան դաշինքի անդամ, այսինքն գործնականում տեղի է ունենում երկու բլոկների հստակ աշխարհքաղաքական սահմանագծումը, եւ Հայաստանը ըստ էության եւ Թուրքիան հայտնվում են այդ աշխարհքաղաքական բախման
առաջնագծում եւ սահմանագծում եւ այս ընթացքում տեղի ունենում մեկ այլ կարևոր իրադարձություն. Թուրքիայում հայտնվում են Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմաբազայի հայտնվում, որը նույնպես շատ կարևոր իրադարձություն է, այսինքն այս առաջնագծայնացումը տեղի ունենում ոչ միայն բովանդակային քաղաքական իմաստով, այլև ռազմական իմաստով եւ ահա այս պայմաններում սա մյուս գործոնն է, որը պիտի անխուսափելիորեն ազդեցություն ունենա մեր սոցիալ հոգեբանության վրա եւ որից հետո 52 թվականի ՆԱՏՕ-ի հիմնադրումից հետո Ստալինը մահանում է եւ խորհրդային միությունում տեղի են ունենում այլ իրադարձություններ, այսինքն նոր իշխանություն է ձևավորվում, բայց նոր իշխանության ձևավորման շրջանում են հենց այդ իրադարձությունները տեղի ունենում, շարունակում են տեղի ունենալ, որովհետև արևմուտքի եւ խորհրդային միության հակասությունները ոչ միայն չեն հանդարտվում, այլեւ ընդհակառակը ավելի են սրվում, որովհետև մասնավորապես 50-ականների վերջին Թուրքիայի տարածքում հայտնվում է ամերիկյան միջուկային զենքը, որը էլ ավելի է մեծացնում սպառնալիքը խորհրդային միության համար եւ խորհրդային միության տեսակետից։ Ակնհայտ է արդեն այդ սառը պատերազմը արդեն իր գագաթնակետին է, երբ որ ըստ էության խոշոր խաղացող տերություններ ունեն միջուկային զենք, եւ այդ միջուկային զենքի արկայության պայմաններում հակասությունը սրվում է եւ առաջնագծայնացումը Հայաստանի էլ ավելի է խորանում։ Այսինքն խորհրդային Հայաստանը ըստ էության դառնում է աշխարհքաղաքական առաջնագիծ, իհարկե որպես սովետական միության մաս հանդիսացող երկիր, եւ որից հետո այս պրոցեսները զարգանում են եւ ճգնաժամը հասնում է իր գագաթնակետին 1961 թվականի Կարիբյան ճգնաժամի տեսքով, որի պատճառը, սկզբնակետը շատերը համարում են եւ ակնհայտորեն այդպես է, Թուրքիայում Միացյալ Նահանգների կողմից միջուկային արսենալ տեղադրելու փաստը, որինի պատասխան խորհրդային միությունը միջուկային հրթիռներ է տեղադրում Կուբայում, որը ըստ էության նույնքան մի քիչ ավելի շատ, բայց մեծ հաշվով նույնքան մոտ է Միացյալ Նահանգներին, ինչքան ցամաքի, իհարկե այնտեղ արանքում ոչ շատ մեծ, բայց ծովային տարածք կա, բայց մեծ հաշվով ինչպես Թուրքիան է սահմանակից խորհրդային միությանը, խորհրդային Հայաստանին, այնպես էլ Կուբան է սահմանակից Ամերիկայի Միացյալ Նահանգների։ Եվ սկսում է Կարիբյան ճգնաժամը, որը ելի մեր թեմայի հետ կապ ունի, ինչքանով կապ ունի խորհրդային իշխանության Հայաստանի նկատմամբ ունեցած վերաբերմունքի հետ, որովհետև խորհրդային միությունում հայ ժողովրդի կյանքում տեղի ունեցած իրադարձությունների ընկալումը այս պրոցեսում 46-ից 61 թվականներ ընկած ժամանակահատվածում էականորեն փոխվում է։ Փոխվում է այնպես, որ նախկին շրջանում Թուրքիայի դեմ, կամ տվյալ դեպքում դա նույնիսկ Թուրքիան չի, ՆԱՏՕ-ի դեմ պայքարելու մոտիվացիաները այս տարածաշրջանում եւ անհրաժեշտությունը այդքան սրված չէր, ինչքան Թուրքիա Միացյալ Նահանգներ մերձեցման, Միացյալ Նահանգների ռազմական ներկայության եւ Թուրքիայում միջուկային արսենալի տեղադրման պայմաններում, եւ ինչքան այս հակասությունը սրվում է, այնքան խորհրդային միության համար հասկանալիորեն ավելի հետաքրքիր է դառնում հայ ժողովրդի ողբերգությունը։ Դա դառնում է շատ հետաքրքիր քաղաքական գործոն, որը կարելի է կիրառել քաղաքական եւ աշխարհքաղաքական հակադրության եւ հակասության մեջ։ Իհարկե Կարիբյան ճգնաժամը ըստ էության հաղթահարվում է նրանով, որ համաձայնվում են, որ որոշ բաներ Թուրքիայից են դուրս բերվում, որոշ բաներ Կուբայից են դուրս բերվում, այսպիսի գործարք է տեղի ունենում, բայց ելի եմ ասում, մեր թեման դրա մասին չի, մեր թեման նրա մասին է, որ 61 թվին, հիշեք, այս թվերը շատ կարևոր են,
61 թվին տեղի ունենում այդ պիկը, որտեղ Թուրքիան ոչ որպես առանձին վերցրած պետություն, բայց նաև որպես առանձին վերցրած պետություն, որպես արևմտյան դաշինքի անդամ ունի առանցքային դերակատարում, որովհետև միջուկային զենքերը Միացյալ Նահանգների հայտնվել են խորհրդային միության քթի տակ, անմիջականորեն խորհրդային միության եւ ռազմական բազաները ընդ որում։ Եվ այս շրջանում այն նույն ժողովուրդը, որը 20 թվից մինչև 46 թիվը ըստ էության գտնվում էր շատ խիստ սահմանափակումների մեջ իր ողբերգության հետ առերեսվելու, 46 թվականից զգում է ակնհայտորեն, որովհետև մեծ թվով ներգաղթյալներ են եկել Հայաստան իրենց պատմության հետ, որովհետև եթե նույնիսկ գաղթականները, այստեղ մնացած գաղթականները կարող են աշխատանքի պրոպագանդայի հետ ոչ թե մոռանալ, այլ մի կողմ դնել այդ պատմությունը, ներգաղթյալները իրենք առնվազն ավելի շատ հնարավորություն են ունեցել այդ թեմաների հետ առնչվելու։ Եվ այս 46 թվականից հետո հասկանալիորեն եւ ակնհայտորեն այդ թեման եւ նաեւ այս աշխարհ քաղաքական պայմաններում դառնում է ավելի թույլատրելի եւ ամենևին էլ կարծում եմ պատահական չէ, որ 1964 թվականին Խորհրդային Հայաստանի ղեկավարը դիմում է Խորհրդային Միության կենտրոնական իշխանություններին մեծ եղեռնի հուշահամալիր կառուցելու խնդրանքով եւ առաջարկով։ Ընդ որում դա պետք է նվիրված լիներ մեծ եղեռնի 50-ամյակին։ Դիմումը գրվում է 64 թվականին, այսինքն 50-րդ տարի լիցը լրանալուց գործնականում մի տարի առաջ, այսինքն սա ինչի մասին ավկայում նաև, որ որոշակիորեն ցայտնոտային իրավիճակում այդ դիմումը կայացվել, որովհետև եթե խնդիրը մեծ եղեռնի 50-րդ տարելիցի մասին էր, ակնհայտորեն պետք է շատ ավելի վաղ դա նախապատրաստվեր, եւ նաեւ փաստը այն է, որ իրականում մեծ եղեռնի հուշահամալիրը կառուցվում է եւ արդեն պատրաստ է լինում 67 թվականին, այսինքն իրականում 50-րդ տարելիցին չեն հասցնում կառուցել եւ ակնհայտ է, որ չեն կարող կառուցել, բայց սա քաղաքական իրադարձություն եւ տեղի ունենում մեկ ուրիշ կարեւոր իրադարձություն 65 թվականի ապրիլի 24-ին, 1965 թվականի ապրիլի 24-ին առաջին անգամ Հայաստանում տեղի ունենում զանգվածային երթ նվիրված մեծ եղեռնի տարելիցին։ Այսինքն ես կարծում եմ, որ Խորհրդային Հայաստանը մինչ այդ ոչ մի երթ նման զանգվածային միջոցառում չէր տեսել, որը նվիրված չէ աշխատավորների օրվան, հեղափոխության օրվան, կանանց միջազգային օրվան եւ այլն եւ այլն։ Այսինքն սա մի իրադարձություն է, որ այս ամբողջ ընդհանուր խորհրդային տրամաբանությունից դուրս է գալիս եւ 67 թվին բացվում է եղեռնի հուշահամալիրը եւ դրանից հետո արդեն ապրիլի 24-ի երթերը մինչեւ այսօր արդեն այդ տրամաբանությամբ են տեղի ունենում, բայց սա ընդամենը մի մասն է պրոցեսի, որովհետև թեման հասկանալիորեն, որը արդեն ինչ որ ձևով արդեն թույլատրված է խորհրդային իշխանության կողմից, պետք է արտահայտվի նաև այլ ձևերով, այլ միջոցներով, եւ թեման ավելի ու ավելի համարձակ եւ ավելի ու ավելի ընդարձակ սկսում է արտահայտվել գրականության մեջ, ստեղծվում են գրական գործեր կամ նախկինում ստեղծված գրական գործերը, որոնք նախկին շրջանի հանգամանքների բերումով որոշակիորեն ճնշված են, նրանք արտահայտվելու հնարավորություն ստանում են, հետագայում նկարանվում են ֆիլմեր, որոնք խորհրդային միության ժամանակները դուք չեք հիշում, եւ այն ժամանակ զանգվածային լրատվության միջոցները էին թերթերը եւ ամենակարևորը հեռուստացույցը։ Այնտեղ այն ժամանակ մենք ֆիլմեր նայում էինք կամ կինոթատրոններում, կամ երբ որ հեռուստացույցով ինչ որ բան էին ցույց տալիս, եւ կամ ֆիլմեր օրինակ, որոնք տարվա մեջ մի քանի անգամ ցույց էին տալիս, եւ դա մեր
սիրելի ֆիլմերն էին, շատ էին այդպիսի ֆիլմեր, քիչ էին, բայց մեր խնդրի բերումով, օրինակ, Ձորի Միրո ֆիլմի մասին լսել եք, տեսել եք Ձորի Միրո ֆիլմը։ Ձորի Միրո ֆիլմը ամեն տարի ապրիլի 24-ին պարտադիր հեռարձակվում էր, Նահապետը ֆիլմը ամեն տարի հեռարձակվում էր, կային գրական ստեղծագործություններ, այդ շրջանում էր, որ ստեղծվեց շատ հայտնի մի վեպ, Ռանչպարների կանչը, Սասունցիների պարը, նաև հենց Ձորի Միրոն նույն ինքը արդեն որպես գրական ստեղծագործություն եւ էլի բազմաթիվ գրական ստեղծագործություններ։ Եվ ահա ես իմ նշած իրադարձությունները իմ գնահատմամբ կանխորոշել են հետագա շրջանի մեր ողջ սոցիալ հոգեբանությունը, բայց շատ կարևոր է նաև փորձել հասկանալ ինչ շերտեր կան այդ սոցիալ հոգեբանության մեջ։ Ընդ որում տեսեք, մենք անկախության շրջանում են ամեն տարի եւ հիմա էլ եւ այս տարի էլ, այս ամիս էլ, հետագայում էլ ամեն ապրիլի 24-ին մենք հարգանքի տուրք ենք մատուցում մեծ եղեռնի զոհերին, այն ձևով, ին ձևով մենք դա արել ենք սկսած 1965 թվականից եւ սա հետաքրքիր փաստ է ուսումնասիրելու համար, բայց շատ կարևոր է նաև հետևյալը, իսկ այս process-ը ինչ սոցիալ, հենց զուտ սոցիալ հոգեբանության առումով ինչ ազդեցություն կարող է ունենալ եւ ինչ ազդեցություն է ունեցել մեր Հայաստանի Հանրապետության հենց հոգեբանության վրա, որովհետեւ ինչի մասին է ամբողջ պատմությունը։ Եթե մի կողմ դնենք խորհրդային միությունը, աշխարհքաղաքականությունը, մնացած բոլորին եւ այս պատմությունը ընկալենք ինքներս մեզ համար, ինչի մասին է այս պատմությունը։ Այս պատմությունը կորստի մասին է, այս պատմությունը կորեսյալ հայրենիքի մասին է, եւ այդ կորեսյալ հայրենիքը մեր կյանքում սկսած մի X պահից արտահայտվել է անընդհատ։ Օրինակ, այսօր գիտենք Զեյթուն թաղամասը բոլորս, Արաբկիրը գիտենք, ճիշտ է, Մալացիան գիտենք, ճիշտ է, Խարբերթը գիտենք, Ադանա տասնյակ ռեստորանները եւ խանութները, այո, Մուշ տասնյակ ռեստորանները եւ խանութները, թաղամասեր, նոր Եդեսիա, նոր Կեսարիա, նոր Հաճոն, ի՞նչ, նորքը ճիշտ ասած չգիտեմ, նորքը եւ Մարաշ, ճիշտ է, էլ ինչ կա, լավ, շատ կգտնենք եւ ինչի մասին է այս պատմությունը, այս պատմությունը կորուսյալ հայրենիքի մասին է, բայց խնդիրը ինչու՞մ է, խնդիրը, պրոբլեմը, որը մենք հիմա ուզում ենք ուսումնասիրել, ինչու՞մ է, բայց արդյոք խորհրդային Հայաստանը, նույն խորհրդային Հայաստանը հայրենիք չէր այն մարդկանց համար, ովքեր ապրում էին այստեղ, իհարկե հայրենիք էր, բայց պատկերացրեք մի զգացում, որ դու քո հայրենիքում ապրում ես եւ քո սոցիալ հոգեբանության մի հսկայական մասը կորուսյալ հայրենիքն է, երբ որ դու ապրում ես, լավ, եկեք որևէ տեղում ապրում ես եւ քո սոցիալ հոգեբանության եւ ինքնագիտակցության առանցքային մասը կորուսյալ հայրենիքն է, դա նշանակում է երկու բան. այն տեղը, որտեղ դու գտնվում ես, դա ավելի պակաս է քո հայրենիքը, կամ ինչքան շատ ես դու ապրում քո կորուսյալ հայրենիքի ցավը, այնքան ավելի շատ ես կորցնում այն տեղը, որտեղ ապրում ես, որպես հայրենիք։ Այսինքն, եւ դա արտահայտվում է ամենուր, հասկանում ես, մենք դուրս ենք գալիս տնից, նայում ենք, եւ սա ընդ որում մենք չենք գիտակցում, այսօր հո ամեն օր Արաբկիրի բնակիչը տնից դուրս գալիս չի ասում, կամ ով որ լսում Արաբկիր վարչական շրջան, Արաբկիր թաղամաս,
Ադանա ռեստորանի մոտ տեղի ունեցավ հերթական հրաձգությունը։ Վան սուպերմարկետը բանը կասեցվել է տեսչական մարմնի կողմից։ Ենթադրենք Մալացիայում, չգիտեմ, բարձվել է հերթական մոլը եւ այլն, եւ այսպես շարունակ։ Սրանք երբեք գիտակ չես կարող դու ամեն օր դա զգալ։ Հենց այս է հոգեբանական շերտը։ Եվ երբ որ դու մտածում ես նոր խանութ, ի՞նչ դնենք օրինակ անունը։ Օրինակ ի՞նչ կարելի է դնել անունը։ Որովհետեւ մենք բոլորս ինձնից սկսած, ես որ խանութ բացեի երևի, ոչ թե երևի, այլ հաստատ, որովհետեւ դա արդեն ինչ որտեղ դարձել է նաև սպառողական մենթալիտետ։ Ինչ որտեղ դարձել է, որովհետեւ կան շատ հաջողակ այդ անուններով, իհարկե կան նաև ոչ այդ անուններով, բայց եթե հատկապես 90-ականների մեկնարկին նայենք, արտահայտման հիմնական ձևերը, որովհետև ռեստորանը, խանութը, ամեն ինչ էլի արտահայտման ձև է ինքը, ճիշտ է։ Որովհետև դու քեզ արտահայտում ես, եթե դու որևէ բան համասարան ես բացում եւ անուն ես դնում համասարանին, եւ համասարանի բացումը եւ նրան անվանում տալը, դա ինքնարտահայտման ձև է։ Այսինքն դա այն ինչ որ սոցիալ հոգեբանությունից է բխում, որովհետև եթե դու բան չես վարձել, հատուկ մենեջեր բան չես վարձել, խորհրդատու չես վարձել, ով ում վճարել ես, ասել ես, ընտրի ամենալավ անունը եւ դու ես որոշում, դա ինչ որ մի քո կյանքում տեղի ունեցած ինչ որ մի իրադարձության արտահայտությունը։ Ընդ որում կարող է այդ իրադարձությունը լինի ուղղակի ֆիլմ ես տեսել, տպավորվել ես։ Պարտադիր չի դա կապված լինի բանի քո անձնական տրավմայի կամ քո անձնական տրիումֆի հետ։ Դա կարող է ուղղակի գիրք ես կարդացել, հավանել ես։ Դա քո հոգեբանության արտահայտությունն է։ Եվ այս արտահայտությունների մի մասը եղել են հենց խորհրդային շրջանում։ Հենց խորհրդային ժամանակում։ Եվ ենթադրում եմ Նոր Կեսարիա գյուղ խորհրդային միության ժամանակ է։ Ժամանակել է եղել Նոր Կեսարիա գյուղ կամ ինչ որ մի պահին դարձել է Նոր Կեսարիա, այսինքն այս process-ը խորհրդային միությունից սկսել է եւ եկել է եւ արդեն Հայաստանի Հանրապետությունում մասնավոր հատվածի հետ։ Հիշում եք, երբ որ ասում է, այ երբ որ ճնշված է այդ ինքնարտահայտման ձևը, հետո բացվում է, դա սկզբից արտահայտվում է, գրքեր են գրվում, հանրային միջոցառումներ են լինում, հետո այդ արտահայտումը ստանում է լեգիտիմություն։ Հետո անվանվում են թաղամասեր, բնակավայրեր եւ այլն ցուցահանդեսներ, լուսանկարներ, արդեն դա լիարժեք լեգիտիմա դառնում, որից հետո երբ որ բացվում է մասնավոր հատվածի համար հնարավորություն բացել տարբեր տեղեր, ասենք ներդրումներ անել, այդ պահից տեղի ունենում այդ հրավառությունը, հայտնվում են Ադանա խանութներ, Մուշ ռեստորաններ եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եվ տեղի ունենում այդ ինքնարտահայտումը, բայց այս ինքնարտահայտումը ինչի մասին է։ Ինչի մասին է։ Այդ ինքնարտահայտումը կորուսյալ հայրենիքի մասին է։ Եվ բայց այստեղ կարևորը մեր կողմից քննարկվող նյութի առումով հենց դա է, որ երբ որ դու ունես անկախ պետություն, այսինքն դու ունես հայրենիք, եթե նույնիսկ խորհրդային միություն, չնայած պետք է ասել, որ խորհրդային միություն, խորհրդային Հայաստանն էլ լիարժեք մի պետություն էր, որը իր կարգերն ուներ, բայց խորհրդային Հայաստանի հետ Հայաստանի ժողովուրդը վատ հիշողություններ չունի։ Ես էլ շատ կարևոր հանգամանք։ Էլեմ ասում, իդեալական չէ, եթե քննադատելու լինենք եւ քննադատենք, բազմաթիվ քննադատելու տեղեր կարող ենք ունենալ։ Եվ սրա մասին չի, ինչպես այսօրվա Հայաստան, ինչպես երեկվա Հայաստանի, այնպես էլ, բայց մեծ հաշվով վատ տպավորություններ, վատ նստվածք կամ ավելի ճիշտ լավ պոզիտիվ նստվածքը եւ հիշողությունը խորհրդային Հայաստանի հետ ավելի շատ է, քան նեգատիվը։ Բայց այն ժամանակ եւ դրանից հետո անընդհատ ինքնարտահայտման մեր ձևերը բացահայտում են կորսված հայրենիքի մեր ընկալում։ Եվ այստեղ է, որ արտահայտվում է Հայաստանի Հանրապետության սոցիալ հոգեբանությունը եւ արտահայտվել է։ Ընդ որում, ուզում եմ մի այսպիսի հանգամանք էլ նշել, որը էական է շատ։
էական է շատ, նաև խորհրդային Հայաստանի շրջանում, ընդ որում առաջին հանրապետություն ձևավորման շրջանում էլ այդ երևույթը մենք շատ լուրջ հոգեբանական ազդեցություն պիտի ունեցած լինի եւ ունի միջև այսօր մեր վրա, երբ որ Հայաստանի առաջին հանրապետությունը հռչակվել է Թիֆլիսում։ Եվ Հայաստանի հանրապետությունը կառավարվում էր Թիֆլիսից։ Եվ եթե Վրաստանի կառավարության, այսպես ասած, հետևողական դիմումները եւ խնդրանքները չլինեին, կարող է շատ էլ կոմֆորտ, տենց վտարանդի կառավարության կարգավիճակում, մինչև այսօր մենք բանից, ասենք Թբիլիսից կառավարենք Հայաստանի Հանրապետություն, բայց սա շատ հետաքրքիր բան է։ Հրճակվել էր Հայաստանի Հանրապետությունը եւ չկար այն անկալումը, որ ինչ ենք անում մենք այստեղ։ Գնանք մեր երկիրը կառավարենք։ Եվ նույնիսկ ենթադրվում է, որ իհարկե այն ժամանակ ակնհայտորեն Թիֆլիսը ավելի հարմարավետ վայր էր բնակության համար, բայց հարցը դա չի, սա մի հանգամանք, որը էլի պիտի ազդեցություն ունենար այդ սոցիալ հոգեբանության վրա։ Եվ նույնը իմիջայլոց, պետք է խորհրդային միության ժամանակ տեղի ունեցող պրոցեսների մասին էլ խոսել։ Երբ որ Հայաստանը որպես արդյունաբերական երկիր, խորհրդային Հայաստանը զարգանում էր, ինքը շատ մեծ կադրերի բան ուներ, անհրաժեշտություն ուներ, կադրերի եւ բնակության անհրաժեշտություն, եւ դրա համար զարգանում էր այստեղ կրթությունը, աշխատանքի շատ մեծ հնարավորություններ էին բացվում մարդկանց համար, եւ բազմաթիվ մարդիկ Վրաստանից, Ադրբեջանից գալիս էին սովորելու Հայաստանում եւ մնում էին Հայաստանում ապրելու, աշխատում էին շատ հաջողակ եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ նրանք միջև այսօր էլ բազմաթիվ մարդ սերունդներով արդեն Հայաստանում շատ էական դերակատարում ունեցող մարդիկ էին եւ շարունակում են այդպես լինել։ Բայց ես դրա մասին չեմ ուզում խոսել, եւ շատ հետաքրքիր մի բան։ Ես երբ որ դա արձանագրեցի, ես օրինակ շատ զարմացա։ Նա խորհրդային միության ժամանակ ես ծնվել եւ մեծացել եմ Իջևանում։ Խորհրդային միության ժամանակ, դե պարզ է, չէ, երեխաները սիրում են քննարկել այն, թե ինչով են զբաղվում մեծերը։ Եվ իրանք որ մեծանան, ինչով են զբաղվելու, եւ հիշում եմ մեր մանկական խոսակցություններում ամենաշատ հնչող բառերից մեկը Արցախ բառն էր։ 84, 85, 86 թվականներին։ Կարո՞ղ եք կռահել, թե ինչի։ Չեք կռահի։ Ուրեմն Իջևանում ամենահայտնի էլիտար ռեստորանը խորհրդային միության ժամանակ կոչվում էր Արցախ, եւ մենք երեխեքը միջև Ղարաբաղի շարժումը միջև հասկացանք Արցախ այդ ինչի մասին է, անընդհատ մեր խոսակցության մեջ Արցախը ներկա էր, որովհետեւ Արցախում է սա եղել, Արցախում են այդ, դա իսկ դա այն ռեստորանն էր, որ Իջևանի շրջանի էլիտան, եւ ասենք երեխեքը մտածում էին, ասում են, որ մենք մեծանանք, մենք էլ կգնանք Արցախ ռեստորան եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եվ հիմա եթե եզրակացությունների գանք, եւ այս ամբողջ ճանապարհը եւ այս ամբողջ խմորումները վերլուծենք, որ Հայաստանի Հանրապետության սոցիալ հոգեբանության առանցքային գործոններից մեկը, առնվազն առանցքային գործոններից մեկը, իմ ընկալմամբ եւ կարծիքով դոմինանտ գործոնը կորուսյալ հայրենիքի գործոնն է։ Կորուսյալ հայրենիքի գործոնը, եւ ելի եմ ասում, այդ կորուսյալ հայրենիքի գործոնը դարձել է դոմինանտ նաեւ այն պատճառով, որ ինքը այդ թեման, այդ հոգեբանական տրավման երկար ժամանակ հնարավորինս ճնշվել է եւ հանկարծ հանգամանքների բերումով բացվել է եւ դարձել է ինքնագիտակցությունը պայմանավորող հիմնական գործոն։ Բայց
ամենաառանցքային եւ ամենակարևոր հանգամանքը, որը արժի եւ անհրաժեշտ է քննել այս համատեքստում, հետեւյալն է, որ Հայաստանի Հանրապետությունը ձևավորման պահից արդեն իսկ իմ նշած, տեսեք, ես քաղաքական կուսակցությունների ծրագրերի մասին չխոսացի։ Ես խոսացի ռեստորանների, խանութների, փողոցների եւ այլնի մասին։ Եվ այս հանգամանքների բերումով, երբ որ ձևավորվել է Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը շատերի համար եւ սոցիալ հոգեբանական առումով ինքը դիտվել է նպատակահարմար գործիք կորուսյալ հայրենիքի օրակարգ սպասարկելու համար։ Այստեղ ի՞նչն է պրոբլեմը։ Պրոբլեմը այն է, որ ինչքան քո մեջ մեծ տեղ է զբաղեցնում կորուսյալ հայրենիքի զգացողությունը եւ օրակարգը, այնքան ավելի քիչ տեղ եւ հնարավորություն է մնում, որ այնտեղ, որտեղ դու ապրում ես, համարես քեզ հայրենիք։ Ընդ որում էական չի, որտեղ ես ապրում։ Բայց մեր Հայաստանի Հանրապետության սոցիալ հոգեբանության ամենամեծ խնդիրներից մեկը հնարավոր է, ես չեմ ուզում հետևություն եւ վճիռ կարդալ, հնարավոր է հենց սա է։ Եվ երրորդ հանրապետության պատմությունը շատ բանով պայմանավորված է սրանով։ Ես մտածում եմ մի հատ օրինակ վերեմ, չգիտեմ ինչքանով կոպիտ կհնչի այդ օրինակը։ Հնարավոր է կոպիտ հնչի, բայց ես այնուամենայնիվ ուզում եմ կիսվել այդ մտքով ձեզ հետ։ Լինում է դեպքեր, երբ մարդու ընտանիքում տեղի է ունենում ողբերգություն, ցավոք, լինում են այդպիսի դեպքեր, երբ որ ծնողները կորցնում են երեխա, ունենալով ուրիշ երեխա, եւ այնքան են ապրում կորուսյալ երեխայով, որ ապրող երեխայի կյանքը դարձնում են դժոխք, կամ առնվազն ապրող երեխայի նկատմամբ վերաբերմունքը եւ ապրող երեխան դառնում է, եկեք բանի ժանրի մեջ ենք, երկրորդական, այսինքն նկատի ունեմ շատ խիստ բան չանենք ձևակերպումների մեջ, այս երևույթը կա, այս երևույթը նկարագրված է ոչ միայն մեր իրականությամբ, դա արտահայտված է բազմաթիվ հայտնի ֆիլմերում, ստեղծագործություններում, հետազոտություններում եւ այդպես շարունակ։ Եվ իմ ոչ թե թեզը, այլ իմ տպավորությունը այն է, որ մենք բոլորս կամ Հայաստանի Հանրապետությունը կամ Հայաստանի Հանրապետության առնվազն քաղաքական եւ ոչ միայն քաղաքական վերնախավը, Հայաստանի Հանրապետության վերնախավը այս իրադրության մեջ է։ Կորուսյալ հայրենիքով, կորուսյալ հայրենիքի տառապանքը, ողբերգությունը ապրելով այդ երկրորդ, բայց ապրող երեխայի կամ զավակի կյանքում որոշակի անհամաչափություններ ստեղծելը եւ կորուսյալ հայրենիքի գիտակցության խորությամբ առկա հայրենիքի եւ պետության ընկալման մակերեսայնությունը կամ հայրենիքի կամ պետության ընկալումը որպես գործիք ոչ թե ինքը իր համար խնդիր լուծելու, իր քաղաքացիների, իր տնտեսության, իր եւ այլն եւ այլն, այլ ինքը կորուստը վերադարձնելու միջոց եւ գործիք ընկալելու հոգեբանական վիճակը, որը իմ կարծիքով առնվազն մի թեմա է, որը արժի, որ մենք դիտարկենք եւ որը արժի, որ մենք քննարկենք, եւ համոզված եմ, նկատել եք, որ հիմա ես նաեւ քաղաքական հարթության մեջ այս թեման փորձում եմ, ընդ որում նոր չի, բավականին վաղուց, բայց հնդացս ես էլ փորձելով ինձ համար նոր շերտեր բացել, ես էլ հասկանալ այդ երևույթի հարաբերությունը եւ պարամետրերը, փորձում եմ դա նաեւ
հրապարակային ավելի ու ավելի շատ կիսել մեր հանրության հետ։ Եվ հետևաբար եզրակացնելով եւ ամփոփելով Հայաստանի Հանրապետության սոցիալ հոգեբանության ամենաեական գործոնը իմ թվարկած հանգամանքների բերումով եւ ինչ որտեղ բնական, ինչ որտեղ նաեւ քաղաքական նպատակահարմարություններից եւ աշխարհ քաղաքական նպատակահարմարություններից ելնելով կորուսյալ հայրենիքի ընկալումը դարձել է մեր սոցիալ հոգեբանության հիմնական գործոնը, հենասյունը եւ հենարանը, որը կարծում եմ հենց իր չափով, ինչքանով մեծ է սորակարգը, այնքանով նսեմացնում է այսօր արկա իրականում գոյություն ունեցող պետության նկատմամբ մեր վերաբերմունքը եւ մեր հարաբերությունները այդ պետության նկատմամբ, պետության վերաբերմունքը քաղաքացու նկատմամբ եւ քաղաքացու վերաբերմունքը պետության նկատմամբ եւ հավաքական վերաբերմունքը ապագայի նկատմամբ, եւ սա կարծում եմ այն ամփոփումն է, որը ես կանեմ դասախոսության ժանրում, որովհետեւ եթե քաղաքականության ժանրում լինեի, կշարունակեի եւ կավարտեի կոչերով եւ տեսլականի մասին ձևակերպումներով, բայց քանի որ դասախոսությունը ձեռնպահ կմնամ այդ տրամաբանությունից, շնորհակալ եմ։